Այլընտրանք կան նախկին իշխանություններին մերժողների ու ներկա կառավարությունից դժգոհ քաղաքացիների համար։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հենց այլընտրանքի կոչով էլ մեկնարկեց Երևանյան քարոզարշավը ու սկսեց քայլերթ մայրաքաղաքի փողոցներում, չմոռանալով հիշեցնել կուսակցության մյուս քարոզչական խումբը նույն պահին հանդիպումներ է անցկացնում Ագարակ Քաջարյան Սիսիան ուղություններում։ Այս ընտրությունները ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար են։ Այս ընտրությունները նոր բախումներ, նոր լարումներ, նոր բաժանումներ ստեղծելու համար չէ։ Կուսակցությունը գլխավորող Էդմոն Մարուկյանն ասում է, քաղաքացին ձայնը Լուսավոր Հայաստանին է տալու հանուն ամուր պետականության, հանուն իրավունքի գերակայության, քաղաքացու առողջության, տնտեսության կայուն զարգացման, բայց ամենից առաջ հանուն անվտանգության, իսկ դրա առաջին պայմանը համախմբումն է։ Առանց համախմբվելու անվտանգային հարցը, արտաքին քաղաքականություն ուժեղացնելը, բանակը վերականգնելը չի լինելու, չի ստացվելու։ Ճոխություն է հիմա երկրում զբաղվել ներքին խժդրություններով, երբ որ թուրքերը օրը մի 100 մետր առաջ են գալիս, երեք նախիր են գողացել, առաջ օրը ձի են գողացել, դրանից առաջ մեր զինվորին մեր կողմից մարդ են սպանել, ռազմագերիներ կան։ Մարուկյանը հիշեցնում է, իրենց կուսակցությունը 44 օրյա պատերազմից հետո առաջինն էր, որ առաջարկեց պարիտետային փաստահավաք խումբ ստեղծել և օբյեկտիվ քննություն անցկացնել, ինչը ներկա իշխանությունը մերժել է։ Իրենց ընտրելու դեպքում այն պարտադիր ստեղծվելու է։ Ոչ թե ինչ-որ մեկին պատժելու, կախելու, դատելու, վառելու իմաստով եմ ասում, այդ ատելությունը մի կողմ, այո, արդարադատություն կլինի, բայց ավելի շատ դասեր քաղելու համար եմ ասում, որովհետև յուրաքանչյուր արական սերի երեխա ունեցողի ծնող ուզում է իմանալ, լավ իրա երեխային որ բանակն է ուղարկելու։ 9-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող քաղաքական ուժը պնդում է, համախմբվելու արդյունքում հնարավոր կլինի ձևավորել ազգային համաձայնության կառավարություն և հունիսի 21-ից հետո ընդդիմության մասին անգամ չխոսել։ Պետության առաջ եկած մարտահրավերները այսօր դա թույլ չեն տալիս։ Մենք ասում ենք, Ջորջ ջան, ձեր ներքին հարցերը, մեր ներքին հարցերը, եկեք մենք հետո կքննարկենք, հա, բայց այսօր ճշնամին շուրջ 1000 զորքով գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում և ճոխություն է իրար հետ բաժան-բաժան կրիվ տալ, դեպքում է, որ մենք ունենք արտաքին ճակատում պրոբլեմ։ Մենք կոչ ենք անում ձեզ միսի 20-ին գնալ ընտրական տեղամասեր, վերցնել թիվ 9 քվեաթերթիկը և հավատացած լինել, որ այն պատգամը, որը դուք կտակ Լուսավոր Հայաստանին, այն ծառայելու է ներազգային ամենաշխության համար։ Լուսավոր Հայաստան Հանրապետություն կուսակցությունների քայլերթերը խաչվեցին Աբովյան Արամի խաչմերուկներում։ Ողջույն լուսավորներ, հաջողություն ձեզ, լավ կարոզարշավ։ Լիլի Դանելյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։